Այսօր արտակարգ դեպք է գրանցվել Լոռու մարզում ժամը 14:05-ի սահմաններում Վանաձորի Գրիգոր Լուսավորիչ 41 շենքի 5-րդ հարկի բնակարաններից մեկում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայր ժամանակ հրշեջները նախկանխել են բնակարանում առաջացած հրդեհի տարածումը, այնուհետև մարել այն։ Հրդեհի հետևանքով զոհեր և վիրավորներ չկան, բնակարանում էլ մարդ չի եղել։ Հարևանների տեղեկացման բնակարանը գազաֆիկացված չի եղել, ինչի համար էլ բացառվում է գազի արտահոսքից առաջացած հրդեհը։ Սակայն դեպքի վայր ժամանակ Գազպրոմի ներկայացուցիչները հայտնեցին, որ հարևանները ստում են, բնակարանը գազաֆիկացված է, թե ինչն է եղել կրակի պատճառը, դա պարզ կլինի մի շարք փորձաքննություններ կատարելուց հետո։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։